Վաղը ապրիլի 14-ին Վրաստանում պաշտոնապես նշվում է վրացլեզվի օրը։ Մեր շրջանում վրացլեզվի ուսուցումը կազմակերպվում է դեռևս մանկապարտեզից։ Առաջին դասարանում ստանին ըստող աշակերտն արդեն խոսակցական վրացեն ինչ-որ չափով գիտի։ Դպրոցում արդեն տարերն է սովորում ու շարունակում վրացենի ուսուցումը, անցնում քրականության ու գրականության ուսումնասիրման։ Դպրոցն ավարտող յուրաքանչյուր աշակերտ գոնե միջի մակարդակի վրացենին տիրապետում է, որովհետև վրացենի ուսուցումը դպրոցներում բարձր մակարդակի վրա է դրված։ Այսօր նկարահանում են Կատարինոց Մինդայի առաջին հանրային դպրոցի 5-րդ դասարանում։ Ուսուցանյութը նախածանցնել էր ընդամենը 10 րոպե, ներկա դինելով դասաժամին պարզեցինք, որ երեխաներն ուտն իսկապես հեշտությամբ են յուրացնում։ Գամաճեվա Մևար Աննա Ստավլով Նինոց Մինդիս Սաջարո Պիրվել Սկոլիս Մեխութե Կլաշի։ Մե միղվարս քարթուլի ենա դա կարգած Ստավլով։ Մենք այսօր անցնում էինք քերականություն, նախածանցները շատ հեշտ էր եւ մենք հետաքրքիր ենք անցնում դասը։ Իմ անունն է Մելանյա, ես սովորում եմ Նինոս Մինդայի առաջին հանրային դպրոցում, 5-րդ դասարանում։ Մենք այսօր անցել ենք վրացերեն դասից նախածանցները, ես այն շատ լավ հյուրասրին։ Մենք շատ լավ ենք հասկանում մեր վրացերեն դասերը, մեր վրացերեն ուսուցչուհին մեզ բացատրում է ամեն մի հարց և մենք շատ լավ հասկանում ենք մեր վրացերեն դասը։ Վրացերենը քարտվելական լեզվախմբին պատկանող լեզու է, Վրաստանի պաշտոնական ու Կովկասի որոշ ազգությունների գրական լեզուն է։ Վրացերեն խոսում է մոտավորապես 5 միլիոն մարդ Վրաստանում եւ մի քանի հազար մարդ այլ երկրներում, հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Իրանում ու Թուրքիայում։ Շեմոդիս, որ մի մարդ մոտ մտնում է, այսինքն գործողության մեջ մասնակցում են երկու զավակինադանի նախարարությունում եւ զավակցում այդպես է։ Շեմը շեմոդա ծերի։ Կոնկրետ մեր դպրոցում վրացլեզվի դասավանդման դրվածքը գտնվում է բարձր մակարդակի վրա, իսկ ինչ վերաբերում է տիրապետելուն, կարող եմ ասել, որ դա երևի հենց երեխայի սովորելու մակարդակից է, այն երեխանով ձգտում է, ով ցանկություն ունի սովորելու, կսովորի, իհարկե կհասնի այն աստիճանին, որ իրեն պետք է, իսկ այն երեխան, որը ձգտում չունի, ասենք թե ուսուցիչը աշխատում է, չարչարվում է, որ գիտելիքի ձեռք բերի, դա պիտի համագործակցություն լինի ծնող ուսուցիչ, որպեսզի լինի այն մակարդակը, որ 12-րդ դասարան ավարտելուց հետո երեխան ունենա գոնե միջին մակարդակի վերացերեն իմացություն։ Օրինակ այսօրվա մեր նկարում կատարեցինք 5-րդ դասարան, 5-րդ դասարանի երեխան ինչ նյութ է յուրացնում, թե գրականությունից, թե լեզվից։ 5-րդ դասարանի օրինակ դասագրքերը դյուրին դասագրքեր են, այնտեղ եւ ընդգրկված է խոսակցական ավելի շատ եւ քերականություն, այսպես ներածություն է, բայց մենք աշխատում ենք, որ քերականություն ավելի խորացած ձևով մատուցենք երեխաներին, իհարկե նաեւ համեմատելով մայրենի լեզվի հետ։ Ըստ հետազոտությունների, մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակի սկզբներին գոյություն ունեցել մեկ ընդհանուր լեզու, որն անվանել են նախակարտվելական։ Վրացենի զարգացումն ընթացել է 3 փուլերով, հին վրացենը 5-ից 11-րդ դարերում է գործել, միջին վրացենը 12-ից 18-րդ դարերում և նոր վրացենը զարգացման ընթացքը մտել 19-րդ դարից։ Ես սովորում եմ թիվ 1 առաջին դպրոցում, 9-րդ դասարանի աշակերտուհի եմ։ Մեր դասարանում լավ է անցկացվում վրացլեզվի ուսուցումը, մեր ուսուցչուհին շատ լավ է աշխատում ուսուցման համար, ընդհանրապես դպրոցում անցկացվում է վրացլեզվի ուսուցումը բարձր մակարդակով, կարելի է ասել։ Ինչպես գիտենք, վաղը վրացլեզվի տոնն է, ապրիլի 14-ին տոնում են համաշխարհային տոն վրացլեզվի, իսկ առիթակտվելով ուզում եմ շնորհավորել բոլորին վրացլեզվի արդիվ, ցանկանում եմ, որ բոլորն իմանան իրենց պետական լեզուն։ Նշանք, որ բացի վրացենի դպրոցական կրթությունից Նինոց Մինդայի շրջանում վրացերեն իհարկե ոչ դպրոցում, այլ հատուկ ուսումնական կենտրոնում կարող են սովորել նաև մեծահասակները։ Զուրաբուժվանյայի անվան պետական վարչական դպրոցն այդ հնարավորությունը պետական լեզվին չտիրապետող քաղաքացիներին տվել է։ Դպրոցի շնորհիվ այսօր բազմաթիվ հանրային աշխատողներ իրենց աշխատավայրում կարողանում են հեշտությամբ և գործը կառավարել և վրացալեզու հանրության շրջանակներում հաղորդակցվել։